Բարեկամներ, այսօր տեղի է ունեցել ցավալի ու առեղծվածային դեպք, դիտեք մանրամասները։ Եվ այսպես հարգելի բարեկամներ, արտակարգ և հրատապ տեղեկատվություն։ Քիչ առաջ հայտնի դարձավ ողբերգական մի լուրի մասին, որը մեծ իրարանցում է առաջացրել ոչ միայն հարազատների և բարեկամների շրջանում, այլ նաև առհասարակ սոցիալական ցանցերում և դարձել մարդկանց քննարկման առարկա։ Իհարկե, ողբերգությունը գալիս է այն ժամանակ, երբ դրան քչերն են սպասում, բայց երբեմն լինում են այնպիսի իրավիճակներ, որոնք ստիպում են մարդկանց գնալ այնպիսի քայլերի, որոնք երբևէ ոչ ոք չէր կարող մտածել։ Ինչպես հայտնի է, 2-ամյա Տիգրանի մահվան առեղծվածը մինչ այսօր էլ մնում է դեռևս ամբողջովին չբացահայտված։ Իհարկե, իրավական տեսանկյունից իրավապահ մարմինները կարծես թե նշել են պատճառը, սակայն հանրության գերակշիռ մասը չի հավատում այն վարկածին կամ այն բացահայտմանը, որը ներկայացրել է ոստիկանությունը։ Շատերը համարում են, որ Տիգրանին այդուհանդերձ առևանգել են և դրանից հետո նոր կատարվել է մնացյալ ողբերգականը։ Բարեկամներ, քիչ առաջ հայտնի դարձավ, որ կյանքից հեռացել է 2-ամյա Տիգրանի հայրը Նորար Պետրոսյանը։ Պաշտոնական վարկածը կաթվածն է։ Ինֆարկտը խլել է վերջինիս կյանքը։ Այստեղ շատերի պնդմամբ կա առեղծված։ Շատերը ասում են, որ հայրը գնաց որդու մոտ, որպեսզի միայնակ չթողնի նրան երկնքում, թեպետ պարզից էլ պարզ է, որ 2-ամյա հրաշքը Աստծո հետ է, հրեշտակների հետ է։ Բայց այստեղ էական խնդիրը և էական հետաքրքրությունը հանրության մոտ առաջացրել է հետևյալ կարևորագույն մի հարցը։ Մինչև այսօր դեռևս չեղավ որևէ մի պատասխանատու 2-ամյա երեխայի անհետացման, այնուհետև գետում հայտնվելու և դրանից հետո կյանքից զրկվելու հետ կապված։ Չեղավ որևէ պատժված անձ և ինչը առավել տարօրինակ է, չկազմակերպվեցին այնպիսի իրավիճակային միջոցներ, որ հաջորդիվ պարզապես հնարավոր չլինեն նմանատիպ այլ ողբերգական դեպքերը։ Մի դեպք խլեց 2 կյանք, սկզբում Տիգրանինը, այնուհետև նրա հայրիկինը։ Սա իսկապես ողբերգություն է, սակայն պետք է այնուհանդերձ կարևորություն տանք նաև այն հարցին, թե ինչու այսպես եղավ։ Ինչու մասնագետները և առհասարակ այն մարդիկ, ովքեր որ պետք է կանգնած լինեին Տիգրանի ծնողների կողքին, չկարողացան կամ համենայն դեպս չարեցին բավարարը, որպեսզի այդ մարդը կարողանար իր ներսում ոչ թե կուտակել ցավը, ճնշվել, ազդվել, այլ աստիճանաբար բաց թողնել։ Իհարկե դա չափազանց դժվար բան է, սակայն կարծում ենք, որ պատկան մարմինները պետք է տրամադրեին նրա ծնողներին հոգեբանների, բժիշկների, որպեսզի վերջիններիս օգնությամբ նրա ծնողները կարողանային հաղթահարել այդ սարսափելի իրավիճակային հոգեբանական ճնշումները։